Բարի օր, մեր հարգելի մասնակիցներ, բարի գալուստ եք Արմենիայի հարթակ, կրթության կազմակերպում, արդյունավետ կազմակերպում եւ կառավարում դասընթաց։ Առաջկա մոտ 1.5 ամիս աշխատելու ենք իր հետ։ Մեր այսօրվա խոսնակն է Տիկին Վիկի Խրլոպյանը, ով սիրով համաձայնել է ձեր հետ կիսվել իր գիտելիքներով եւ փորձառությամբ։ Երկու տեխնիկական հարց։ Առաջինը, մեր Zoom-ը կանջատվի 40 րոպեից, կխնդրեմ նորից նույն հղումով միանալ, լավ, մենք սպասենք 5 րոպե, երբ անջատվեց, կմիացնենք նորից կշարունակենք։ Երկրորդը, կարող եք գրի չառնել որևէ բան, սահիկաշարը կարող ենք թարգմանված տարբերակով ձեզ ուղարկել։ Տիկին Վիկին թերևս կխոսի անգլերեն, ժամանակ առ ժամանակ ես կխնդրեմ կանգ առնել, կթարգմանեմ հայերեն։ Եթե կլինեն հարցեր, խորդ կտամ լսարանում գրեք։ Լավ, կամ ընթացքում կարող եք ձեռք բարձրացնել, սիրով կլսենք ձեր հարցերը։ Ուրեմն հանդիպման ընթացքում ինչ է նախատեսված այս 7 հանդիպումների ընթացքում ժողովուրդ։ Ներկայացվելու է արդյունավետ, որակյալ կրթության կազմակերպման հիմնական սկզբունքները։ Այսօր Տիկին Վիկին կներկայացնի, թե ինչ մարտահրավերներ կան եւ ինչպիսի լուծումներ կան։ Ես ուզում եմ համառոտ մի այսպիսի բան ասել, երբ խոսում ենք Հայաստանում կրթության կազմակերպման կառավարման ընդհանրապես կրթության որակը փոփոխելու մասին, ես հաճախ լսում եմ հետևյալ արտահայտությունը. ԱԴԵ խորհրդային միության կրթությունը լավն էր։ Ու ես այդտեղ միշտ զայրանում եմ, ուզում եմ հասկանալ, եթե խորհրդային միության կրթության որակը լավն էր, ո՞ր է այսօր խորհրդային միությունը, ինչու այն չկա։ Եվ երկրորդը, ուզում եմ այս մասին մտածեք։ Եվ երկրորդը, եթե խորհրդային միության կրթական համակարգը լավն էր, ապա ինչու հետ խորհրդային տարածաշրջանի բոլոր երկրները հայտնվեցին ծանր իրավիճակում խորհրդային միության փլուզումից հետո։ Կխնդրեմ մտածեք այդ մասին, լավ։ Եվ սիրով հարթակը կհանձնեմ Տիկին Խրլոպյանին, Տիկին Խրլոպյան, կխնդրեմ սկսեք արդեն։ Բարև բոլորին, սիրելի հայրենիքի ուսուցիչներ եւ ուսումնական խորհրդի պատասխանատուներ, ձեր անսահման նվիրյալ աշխատանքը այսօր եւս գզարկացնե մեր դպրոցներու աշխատանքը եւ համայնքի հարաճցիմությունը։ Դուք մեր ազգին լուր հերոսներն եք, ձեր վարձկը գադար։ Ես հարգանքով կմոդենամ ձեր սուրբ գործին Եվ կքաչալերեմ ձեր փոլորին երանտը դեպի հարաճիկա դարիներու հաջող ընթացքին։ Ուրեմն ես պիտի ներգայացնեմ 7 նյութեր եւ ամենավերջինը պիտի հետացկենք մինչեւ հոկտեմբեր, կամ հոկտեմբեր 9 կամ 16 նույն ժամուն, չորեքշաբթի ժամը ձեր ժամով 6-ին։ Ուրեմն այսօրվա նյութը Administration Challenges for Educational Leadership։ Summary of the course leadership in administration and supervision. These professionals provide leadership and support to make positive difference for teachers, students, and their communities. Their responsibilities include mentoring teachers and providing feedback on their performance. They also must coordinate professional development opportunities such as courses, workshops, and conferences to help teachers and paraprofessionals stay updated with the latest educational theories, technologies, and applications. So here are the different topics we will be discussing each Wednesday. This first one is administration challenges for educational leadership. The second one next Wednesday will be principals and administrators. Number three will be how school leaders can help improve the teacher quality. The fourth one, I found myself on a cliff, is when you become a principal and how you feel about your new life.
Number five is moving from surviving in crisis to thriving in the new world. Number six, professional development, pre-K to fifth grade, continuous professional development cycle. The last one is very important and it's longer than the others. It is a model rubric for administrators and classroom teacher evaluation. That is the real summary of everything else we discuss. Եկին վիկի կներեք Այո. իմի բերեմ ուրեմն դասընթացը նախատեսված է ժողովուրդ ջան ոյն ներողություն կրթության բնագավառում եթե անգամ ուսմասվար չեք բայց հետաքրքրված եք կրթության կազմակերպում եւ կառավարում բնագավառով խորհուրդ ենք տալիս մասնակցել այսքան այս ընթացքում կտեսնեք թե ինչպես կարելի է որպես առաջնորդ կրթության անգամ որպես ուսուցիչ դրական փոփոխություն բերել ձեր կրթական կառույց ինչպես կարելի է աջակցություն եւ հետադարձ կապ տրամադրել, եթե անգամ որպես ուսուցիչ եք ոչ թե ուսմասվար ձեր գործընկերներին, ինչպես նաեւ աշակերտներին, կտեսնեք թե ինչպես կարելի է համակարգել, զարգացնել համակարգերը, հա, ոչ թե մենակ թողնել, որ համակարգը ինքնին գործի ու հետո մահանա, այլ յուրաքանչյուր համակարգ պետք է զարգացում ապրի։ Այստեղ ներկայացված են այն 7 հանդիպումները, որ տեկինվիկին նախատեսել է իրականացնել։ Առաջին 6-ը ըստ ժամանակացույցի կիրականացնենք, հա, յուրաքանչյուր չորեքշաբթի, թերևս միայն վերջինը, որը մի քիչ երկար է, կլինի հոկտեմբեր ամսվա մեջ, նախորդ ձեզ կտեղեկացնենք։ Յուրաքանչյուր հանդիպման թեման է եւ այստեղ արդեն գլխի կընկնում, թե յուրաքանչյուր հանդիպմանը ինչի մասն է խոսելու տեկինվիկին։ Շատ լավ, շարունակենք։ Thank you. What are the trends in educational leadership? One of the most prominent trends in educational leadership is the shift from standardized and uniform instruction to personalized and differentiated learning. Personalized learning means tailoring the content, pace, the speed you move in the lesson from orientation to independent practice, and mode of instruction to the needs, preferences, and the goals of each learner. Assessment. Administrators are exploring new methods of assessing student learning. Such a performance-based assessments, portfolios, and authentic assessments. Additionally, there is a growing emphasis on formative assessment strategies that provide real-time feedback to guide instruction and support student growth. To ensure effective educational administration, administrators must adopt best practices that promote the collaboration, shared decision making, and continuous professional development. This is so important, and this best practices in educational administration is really on these four important topics. By implementing these practices, administrators can foster a supportive and engaging environment that enhances student learning outcomes. In recent years, there has been an increasing emphasis on accountability and transparency in education. Administrators are expected to demonstrate the effectiveness of their practices, measure student outcomes, and ensure responsible use of resources. Meeting these demands requires robust data collection and analysis system. Effective assessment and evaluation methods and transparent communication with stakeholders, however, striking a balance between accountability and the unique needs of individual students and schools can be challenging. In recent years, there has been an increasing emphasis on
accountability and transparency in education. Administrators are expected to demonstrate the effectiveness of their practice, measure student outcomes, and ensure responsible use of resources. Meeting these demands requires robust data collection and analysis system, effective assessment and evaluation methods, and the transparent communication with people involved. However, striking a balance between accountability and the unique needs of individual students and schools can be very challenging. Անհատեմ 1 րոպե։ Այո։ Փորձեմ հետ գնալ, համ օի ներողություն ժողովուրդ, համ սայիկները ցույց տամ, համ բացատրեմ։ Սա կարծում հետաքրքիր կլինի այն մարդկանց համար, ովքեր դիմում են կրթության առաջնորդության կամ տնօրինության զարգացման ծրագրերին, որոնք են լինելու ձեր զարգացման ծրագրի երկու մեխերը դպրոցի։ Մենք այլևս ստանդարտացված մոտեցումներ չունենք կրթության մեջ, այլ ունենք անհատականացված և տարբերակված ուսուցում, այս մասին կխոսենք հանդիպման ընթացքում, ինչ է նշանակում անհատականացված և տարբերակված ուսուցում և զարգացման ծրագրի մեջ և ուսմասվարը և տնօրենը և այսուհետև նաև ուսուցիչը դա պետք է ունենա։ Սա կարևոր այդ մոտեցումներից մեկն է, որ փոխվել է կրթության մեջ, մյուս կարևոր մոտեցումը դա գնահատումն է։ Գնահատման համար շատ կարևոր է կատարողական կամ կոչվում են ներկայացուցչական գնահատումը։ Սրա հետ կապված ևս խոսենք, ինչ է կատարողական, ինչով է տարբերվում սովորական թեստերից։ Պորտֆոլիոներն են շատ կարևոր և իրական իրատես գնահատումները։ Մասնավորապես կրթության առաջնորդներին խորհուրդ է տրվում ուշադրություն դարձնել ձևավորող գնահատմանը, որը հնարավորություն է տալիս աշակերտներին հասնել գնահատման այս մոտեցումներին, հա, պորտֆոլիոյին իրատեսական գնահատմանը։ Այստեղ տիկին Վիկին ներկայացրեց մասնավորապես մի քանի կոմպոնենտներ, որոնք կրկին կարևոր են այսուհետև կրթության բնագավառում, և ես տեսա Հայաստանում նաև մնացած բոլոր բնագավառներում դրանք մասնավորապես լավ օրինակներով կիսվելն է, և այդ օրինակները ձեր դպրոցներում կիրառելը մասնավորապես շատ կարևոր է ժողովուրդ թափանցիկ լինելը։ Դա նշանակում է, որ տնօրենները, ուսմասվարները իրենց աշխատանքային գործունեության մեջ դպրոցի հետ կապված բոլոր ծրագրերը պետք է ներկայացնեն դպրոցին։ Օրենսդրությունն էլ է փոխում այդպես, այսուհետև յուրաքանչյուր կլինի հաշվարկ, կլինի ծրագիր, կլինի պլան, ինչի վրա ինչ եք ծախսել, դա պետք է ներկայացվի ձեր ուսուցչական համայնքին։ Այսինքն օրենսդրությունն էլ է փոխում այնպես, որ դուք ամեն ինչ ներկայացնելու եք, ամեն ինչ բաց է, ընդ որում կարող է հասնենք այն կետին, որ այդ ամբողջը ներկայացնեք ոչ միայն ձեր ուսուցչական համայնքին, այլ ներկայացնեք նաև ձեր դպրոցի կայք էջում ծնողական համայնքին։ Ուստի շատ կարևոր է ճիշտ տվյալների հավաքագրումը և դրանց վերլուծումը, որի մասին տիկին Վիկին խոսեց։ Լավ, անցնենք առաջ։ Այո, շնորհակալություն. Use funding carefully, applying to your goals and talented teachers. Financial constraints pose a significant challenge for educational administrators. Limited funding can hinder the implementation of innovative programs, restrict access to necessary resources, and impact the quality of education provided. Administrators must make difficult decisions regarding budget allocations, resource management, and cost-effective strategies while striving to provide an equitable and enriching educational experience for all students. The shortage of qualified education teachers and high turnover rates present ongoing challenges for educational administrators. Recruiting and retaining high-skilled educators is crucial for maintaining educational quality and in the community. For continuity reasons, administrators must develop effective strategies for attracting talented teachers, creating supportive work environments, and providing ongoing professional development opportunities to enhance job satisfaction and reduce turnover.
The field of education is continuously evolving, driven by technological advances, research findings, and shifting social expectations. Educational administrators must adapt to these changes and ensure their school remains relevant and responsive. This requires staying updated on emerging trends, integrating new instructional approaches, and fastening a culture of continuous, sorry, continuous improvement and innovation. So it is very important integrating new instructional approaches and focusing and fostering a culture of continuous improvement and innovation. In conclusion, educational administration faces a range of challenges stemming from the complex nature of educational systems, political and social pressures, and the demands for accountability and transparency. Administrators must navigate these challenges while striving to provide high-quality education, support teachers and staff, and meet the diverse needs of students. Overcoming these challenges requires effective leadership, collaboration, and a commitment to continuous improvement in the ever-changing educational landscape. These are very important to work with faculty. Շատ լավ։ Ես էլի ընդհատեմ, որտեղ արդեն բովանդակությունը քիչ փոխվում է, հա։ Ուրեմն, ой, որոնք են դեռևս մարտահրավերների մասին ենք խոսում, այս հատվածից հետո Տիկին Վիկին կներկայացնի լուծումները։ Տեսակ որ թափանցիկությունն է, տեսակ որ տարբեր ուսումնական մեթոդների մոտեցումների կիրառումն է, այս բաժնում նաև խոսեց ֆինանսական սահմանափակումների մասին, որ բոլոր երկրներում են դրոշներն են ֆինանսական սահմանափակումներ եւ այդ ֆինանսական սահմանափակումները հնարավորություն չեն տալիս որակյալ կրթություն ապահովելու, այսինքն առաջնորդները պետք է նաեւ ճիշտ ռեսուրսները կառավարեն, ռեսուրսների կառավարումը նաեւ ուսուցիչներին է բաժանել ընդ պետական վերապատրաստումների մեջ, թե ինչ է ռեսուրսը եւ ինչպես կառավարել, հիշում եմ այդ մասն եք խոսենք առաջիկայում։ Մյուս կարևոր խնդիրն էս մեկն էլ որակավորված որակյալ լավ ուսուցիչներին այդ դպրոցում պահելն է։ Սա խնդիր է ամբողջ աշխարհում, եկ այդվում եւ Հայաստան, լավ ուսուցիչները անթադ գնում են դեպի մասնավոր սեկտոր, այսպես ասեմ, Հայաստանում, եւ եթե առաջնորդները կրթության ճիշտ լուծումներ չգտնեն, ապա կմնան առանց լավ ուսուցիչների, ամեն անգամ կբերեն լավ կադրեր կաճացնեն, բայց չեն կարողանա նրանց պահել իրենց դպրոցներում։ Սանք այն բազմաթիվ խնդիրներն էին, որոնք այսպես մի քանի շերտերով Տիկին Խրլոպյանը ներկայացրեց։ Եվ հիմա արդեն Տիկին Խրլոպյանը կներկայացնի, թե ինչպես ինչ քայլերի միջոցով որոնք են լավագույն լուծումները այս խնդիրները հաղթահարելու համար։ Թերևս առաջինը գլխի ընկած վերնագրից ներկայացվելու է թիմային աշխատանքը։ Անցնենք առաջ։ Այո։ Այո։ Ուրեմն, current best practices in educational administration include collaborative leadership. Collaborative leadership involves engaging and involving various people in decision-making process by activities seeking input from teachers, staff, students, and community members, administrators can create a culture of shared responsibility and encourages innovation and collective ownership. Collaborative leadership fosters trust, encourages innovation, and promotes a sense of shared vision and purpose. Sharing decision making. Shared decision making empowers everyone to participate in importance of educational decisions. Administrators facilitate open communication channels, provide opportunities for meaningful input, and activity involve teachers, parent and community members in decision-making processes. Shared decision-making not only leads to better decision outcomes,
but also strengthens relationship and cultivates a sense of ownership and accountability with the educational community. The next one is group effort, team building. Effective team building is crucial in educational administration. Administrators foster strong and cohesive teams by promoting open communication, creating opportunities for collaboration, and recognizing and leveraging individual strengths. Team building enhances productivity, promotes positive work environment, and supports the successful implementation of educational initiatives. The next is professional development. Continuous professional development is essential for administrators to stay abreast of current researches, trends, and best practices in education. Administrators should provide opportunities for ongoing learning, such as workshops, conferences, online courses. By investing in professional development, administrators enhance their leadership skills. They deepen their understanding of effective instructional practices and improve their ability to support teacher and staff. Genamos. Հատիկին վիկի մի րոպե կխնդրեմ կանգ առնեք։ Ուրեմն այժմ լուծումների մասին խոսենք, բազմաթիվ խնդիրներ, որ այսօր բախվում են կրթության կազմակերպիչները, կառավարիչները ունեն շատ լավ լուծումներ եւ լուծումները գալիս են լավագույն այդ օրինակներից, որոնք կիրառվել են աշխարհով մեկ։ Այսօր թերևս առաջին անգամ հայրականության մեջ, չգիտեմ, ինձ թվում է դրանից առաջ դեռևս չեք լսել այդ մասին, ներկայացնում եմ մի տեսություն, որը մասին լսելու եք, կիրառելու եք առաջ կամ շատ։ Այն կոչվում է որոշումների համատեղ կայացում։ Շատ հաճախ Հայաստանում կիրառում են մասնակցային բառը։ Հարգելի ղեկավարներ, կլինի կրթություն, կլինի բիզնես, կլինի քաղաքականություն, ժողովրդավարական երկրներում որոշումները կայացնում են համատեղ։ Ինչու՞, որովհետև երբ դուք որոշումները համատեղ եք իրականացնում, ապա այդ որոշումները կատարելու միտքը, գաղափարը, պատասխանատվությունը ընկնում է այդ որոշումները ընդունող մարդկանց բոլորի ուսերին։ Դուք ապրում եք փոփոխությունների ժամանակաշրջանում, եւ եթե դուք չթույլ տաք, որ ձեր ուսուցիչները, ձեր թիմի անդամները, աշակերտները եւ համայնքի ներկայացուցիչները ձեր հետ միասին այդ փոփոխությունները բերողները չլինեն, ուրեմն չեք հաջողի։ Փորձերը ցույց են տալիս, Տիկին Վիկին էլ ասեց, որ որոշումների համատեղ կայացման պարագայում նորարարությունները, այդ որոշումները նպատակին հասցնելը ավելի արագ է տեղի ունենում։ Լավ, բոլոր որոշումները նորից եմ շեշտում, այս պահի դրությամբ կառավարության, կրթության նախարարության քայլերն են դրան տանում։ Հիմա դեռևս չի եկել օրենքի շրջանակներում եւ չի այսպես բախել ձեզ, ավելի լավը սկսեք իրականացնել, մինչեւ փորձ ունենաք եւ արդեն կառավարությունը օրենքի շրջանակներում պահանջի, որ բոլոր ղեկավարները կրթությունից մինչև մնացած իրականացնեն որոշումները համատեղ, որովհետև դա ստեղծում է նորարար գաղափարներ, դա ստեղծում է վստահություն, դա ստեղծում է համատեղ պատասխանատվություն միայն տնօրենը եւ ուսմասվարը չեն լինում դպրոցի փոփոխության պատասխանատուները։ Սա շատ կարևոր մոտեցում է, որը գալիս է կրթություն բիզնեսի մեջից եւ բիզնեսը ցույց է տալիս, որ դա լավագույն լուծումն է։ Մյուս կարևոր միտքը, որ Տիկին Վիկին ասեց, այս խնդիրները լուծելու, դա թիմի ձևավորումը։ Որն է թիմի ու ընդհանրապես գործընկերների տարբերությունը։ Թիմում բոլորը հավասար են։ Անկամ թիմում տնորենը ուսմասվարը հավասար են ուսուցիչների հետ։ Գիտեք, արևմտյան երկրներում դու անգամ քո տնորենին եւ ուսմասվարին չես ասում ընկեր ենթադրենք Քոչարյան, ընկեր Խրլոպյան, դա վիրավորական է։ Դու իան դա ասում ես վերև, ինքը նեղվում է դրանից, ասում ես քո հետ համատեղ, քո հետ եմ աշխատում, հա, մեր վերև ներքև չկա, դա այն հին մեռած համակարգերի մասին է։ Մենք բոլորս թիմի մեկ անդամ ենք, ուղղակի տնորեն եւ ուսմասվարը ունեն իրենց յուրահատուկ գործառույթները։ Թիմ ձևավորելու համար շատ կարևոր է, որ դուք իրենց հնարավորություն տաք համագործակցեն եւ ձեր հետ եւ թիմի մյուս անդամների հետ։ Եթե ստեղծեք այդ թիմային աշխատանքը, ձեր դպրոցի, ձեր կրթական կառույցի, ձեր բիզնեսի արտադրողականությունը կրկին կաճի։ Եվ շատ կարևոր է, որ դուք կարևոր եք ձեր թիմի բոլոր անդամների մասնագիտական զարգացումը։
Սա նշանակում է, որ դուք հոգ եք տանում, դուք իրանց ուղարկում եք վերապատրաստման, ոչ թե որովհետև չեք Ոչ, անակնոց տեսել է։ ներողություն, փագեմ, դուք իրանց ուղարկում եք վերապատրաստման, ոչ թե որովհետև այդ ուսուցչին չեք սիրում ու վատություն եք անում, այլ փորձեք հակառակ տեսանկյունից։ Մենք ուղարկում ենք, կարևորում ենք քո մասնագիտական զարգացումը, մենք կարևորում ենք մեր թիմի բոլոր անդամների մասնագիտական զարգացումը։ Դրա համար շատ կարևոր է, որ մեր թիմից բոլոր անդամները պրոֆեսիոնալներ լինեն։ Իմ տնօրենը անգամ են նոր եկած ուսուցչին ասում է, ես քեզ դիտարկում եմ որպես պրոֆեսիոնալ։ Փորձեք այդ վստահության մթնոլորտը, միջավայրը ստեղծել։ Խնդրում եմ հիշեք այս երեք կարևոր մոտեցումներ, որ ասված, շարունակություն լինելու է, որոշումների համատեղ կայացում, ինչում հիշեք, հիշեք թիմի կառուցումը եւ մասնագիտական զարգացումը։ Տիկին Վիկի, գնանք առաջ։ Այո, այո։ Մեկ վարյան, աստեղը հարց մի եղավ, շտկեմ անիկա, օքեյ, մեկ վարյան։ Մինչև դուք ուղեք, ժողովրդի շմեք, որ անջատվում է, միանում ենք նույն հղումով։ Ներողություն, հայերենը եկավ ինձ, անոր համար գպործեմ գորի ետ անում։ Ահ, հանգիստ կարող Այո, եք։ այո, ետ երթալ, ներողություն։ Հիմա միան հայերենը կտեսնեմ գոր եւ ոչ իմ։ Որպե՞ք ձեր մոտ բացել, ես կկիսեմ հետո։ Ձեր մոտ Այո, օքեյ։ Օքեյ, եղավ։ Եցիկ, ահա։ Իսկ Չեմ գիտեր ինչ եղավ, հիմա բոլորովին փոխվեցավ։ ես կարող եմ նորից դադարեցնեմ, դուք կիսեք։ Գործեմ գոր չլար գոր վարգյամը։ Հանգիստ կիսեք։ Եղավ, օքեյ, եղավ։ Thank you. Ուրեմն, reflective practices, coaching and mentoring. Coaching and mentoring programs support the professional growth and development of teachers and staff. Administrators establish coaching and feedback mentoring relationships to provide guidance and support to educators. By implementing effective programs, administrators can help foster a culture of continuous improvement, promote reflective practice, and enhance instructional effectiveness. Professional learning communities. Professional learning communities are collaborative educators who engage in ongoing professional learning, collaborative inquiry. Administrators facilitate, they facilitate the formation and participation of PLCs, creating opportunities for teachers to collaborate, share best practice, and collectively solve problems. PLC promote a cultural continuous learning, encourages data-driven decision-making, and improve instructional practices. Real-world connections. Ասիկա շատ կարևոր է, որ մենք մոտենանք մեր բոլոր մեր դուրսի աշխարհին, որպեսի գարենանք լավ relationship-ը ստեղծել։ Ուրեմն, community engagement. Engaging in the community is a best practice in educational administration. Administrators establish partnerships with community organizations, businesses, local leaders to enhance educational opportunities and resources for students. Community engagement promotes a sense of belonging, provides real-world connections to classroom learning, and enriches the educational experience of students. Չեմնար ավելի կարևորությունը հայտնել as community engagement in massa. Ինչքան կարևոր է, որ մեր աշակերտները իրական կյանքի հետ համեմատ աշխատին. Family and community partnerships. Building strong partnerships with families and the broader community is vital for educational success. Administrators establish effective communication channels,
involve families in decision-making process, and promote meaningful engagement school activities. Family and community partnerships foster a supportive and inclusive learning environment, improve student attendance and academic performance, and enhance overall school success. Եկեք սրանք էլ ասեմ, նա Այո։ ուրեմն մոտ միշտ հակառակ ուղղությամբ է գնում։ Լավագույն փորձառությունները, որոնք կարող են կրթության առաջնորդներին իրականացնել, համար 4-ը քոչինգ եւ մենտորական աջակցություն։ Շատ դպրոցներում, շատ կրթական կառույցներում ուսուցիչները աշխատում են զույգերով իրար հետ, հա, մեկը մյուսին օգնում է, աջակցում է, կամ եթե դուք ունեք պետության առաջնորդ առաջատար ուսուցիչներին, ինովացիոն գաղափարներ տարվող ուսուցիչներ, ապա կարող եք նրանց կցել այսպես այլ ուսուցիչներ, ովքեր նրանց հետ սիրով կաշխատեն։ Կոչինգ, այսինքն նրանց աջակցելը, ուղղորդելը շատ կարևոր է մենթորական աջակցությունը։ Համար 4-ն է մասնագիտական ուսուցման համայնքներ։ Ես հույս ունենամ, որ մի օր Հայաստանում սա կլինի պարտադիր եւ մենք կտեսնենք դպրոցներում, ինչպես ենթադրենք մի շարք միջազգային դպրոցներում։ Ժողովուրդ, ուրեմն Արևմուտքում լավագույն կրթական կառույցներում դպրոցների ուսուցիչները, իմ հին օրինակը կասեմ դպրոցի, ամիսը մեկ հանդիպում են տարբեր խմբերում։ Ուսուցիչներն իրենք են ընտրում, թե ինչ խմբի մեջ իրենք ներգրավվեցնեն։ Ես մի ժամանակ եղել եմ այսպիսի մասնագիտական ուսուցման համայնքներում, որովհետեւ ինձ հետաքրքիր են կրթության մեջ նոր արարությունները։ Կար ուսուցչական մի խումբ, որը մտածում էր, թե ինչպես փոխի դպրոցի քաղաքականությունը, կամ մի խումբ, որը մտածում էր, ինչպես պիտի աշխատի աշակերտների հետ, ծնողների հետ։ Այսինքն այսպիսի խմբեր կային, եւ դա պարտադիր էր, ամիսը մեկ-մեկ հանդիպում ենք, ինչ ենք անում այս մասնագիտական ուսուցման համայնքներում։ Այս խմբի մեջ ներգրաված են այն ուսուցիչներն, ովքեր հետաքրքրություն են նոր գաղափարներ, նոր մոտեցումներ, դասավանդման տեսություններ բերել դպրոց։ Մենք վերցնում ենք մեր վրա այդ պատասխանատվությունը, կիրառում ենք խմբով, հետո կիսվում ենք, հրավիրում ենք մեր դասերին, որոնք բաց դասեր չեն, է անիմաստ։ Ուղղակի դասեր, որտեղ մեթոդ են կիրառել, որ մյուսները գան եւ տեսնեն։ Այսինքն սա ուսուցչի հետաքրքրությունների վրա հիմնված կենտրոններ են, համայնքներ են, ամիսը մեկ, ուզում եք երկու ամիսը մեկ թեկուզ կազմակերպեք, ուսուցիչները հանդիպում են, քննարկում են եւ լավ գաղափարներ բերում են իրենց դպրոց ու դառնում են այդ դպրոցում կիսվող, տարածող մարդիկ։ Մյուս մոտեցումը շատ կարևոր է համայնքի ներգրավումը եւ էլի այս զարգացման պլանի մեջ ներգրաված է։ Արդյոք ձեր համայնքը, դա կլինի բիզնեսը, դա կլինի, չգիտեմ, հասարակական կազմակերպություն, ներգրաված են ձեր դպրոցում կրթական գործունեության մեջ։ Եթե ունեք ծանոթներ, ովքեր Հայաստանում սովորում են կամ աշխատում են մասնավոր դպրոցում, շատ լավ գիտեք, որ մասնավոր դպրոցներին միշտ հրավիրում են բժիշկ ծնողներին, չգիտեմ, բիզնես ծնողներին, հետաքրքիր այս մարդկանց իրենց մասնակցությունով հանդես գալ, կամ կարող են հետաքրքիր կազմակերպություններ ներկայացնել քաղաքականությամբ զբաղվող թե կուզ ինչ-որ գործիչների, որոնք պետական կառույցն է, որտեղ քաղաքականություն կարողելու այլ ներկայացնել, ինչպես է ենթադրենք աշխատում ինչ որ համայնքապետարանը, հրավիրում են, կազմակերպում են հարցում հանդիպումներ աշակերտների հետ։ Արդյոք համայնքը ներգրաված է ձեր ուսումնական գործընթացի մեջ։ Մյուս կարևոր ծրագիրը դա ընտանիքի եւ համայնքի գործընկերությունն է։ Օրինակ, քանի անգամ եք դուք իրականացել ձեր դպրոցում ծնողավարության հանդիպումներ։ Ես վերջերս տեսնել, որ մասնավոր կառույցները սկսել են այս մասին խոսել։ Գիտեք, որ կրթության մեջ ոչ միայն աշակերտներն են շահառու եւ ուսուցիչները, մենք միայն երկուսին ենք դիտում, այլ նաեւ ծնողները։ Երբ որ դուք խոսում եք ենթադրենք բուլինգի մասին, երբևէ կազմակերպել եք հանդիպում եւ հրավիրել եք ծնողներին դպրոց, որ ներկայացնեք բուլինգը ինչ է։ Որևէ աշխատանք տարել եք ծնողների հետ, համայնքի հետ, կամ կազմակերպել եք որևէ փառատոն ձեր դպրոցում եւ համայնքին հրավիրել եք ծնողներին, որ գան տեսնեն, թե երեխանը ինչպես են այդ փառատոնը կամ նախագծային աշխատանքը իրականացրել։ Սրանք են շատ կարևոր համայնքին ներկայացնելու, թե ինչ աշխատանք եք իրականացրել։ Այսպես ներկայացված մոտ 6 մոտեցում։ Դեռ ունենք բազմաթիվ հետաքրքիր մոտեցումներ կան։ Բայց այս փուլում չենք հասցնի, տիկին վիկին։ Ժողովուրդ, փակում եմ Zoom-ը, հանդիպում ենք նույն Zoom-ով 2-3 րոպեի ընթացքում, լավ։